Մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, այսօր Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեն հրապարակել է 2022 թվականի հունվար-ապրիլ ամիսների տնտեսական ակտիվության ցուցանիշը, որը կազմել է 9.4%. Սա բավականին բարձր և գոհացուցիչ ցուցանիշ է, հաշվի առնելով, որ նախ տարվա սկզբին կառավարության ծրագրով մենք կանխատեսել ենք և նպատակադրել ենք 7% տնտեսական աճ, իսկ արդեն ռուս-ուկրաինական կոնֆլիկտից հետո բոլոր կանխատեսումները շատ ավելի վատ սենարների մասին են խոսում, ընդհուպ օրինակ կենտրոնական բանկը կանխատեսել էր տարեկան 1.6% տնտեսական աճ։ Ցանկանայի իմանալ, ինչպիսի գործողություններ է պատրաստվում իրականացնել կառավարությունը այս տեմպը ըստ էության պահելու համար, և եթե ունենք այլ լավ տնտեսական լուրեր, որոնք զուգահեռեն այս ամենին, ապա խնդրում եմ կիսվել դրանցով։ Այո, շնորհակալ եմ հարցի համար։ Այսօր վիճակագրական կոմիտեն հրապարակեց ապրիլ ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշը, և մենք առաջին 4 ամիսներով ունենք 9.4% տնտեսական ակտիվություն, և ապրիլը նախորդ տարվա ապրիլի նկատմամբ 8.8% տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Բայց ես ուզում եմ ասել, դուք գիտեք, որ տնտեսական ակտիվության ցուցանիշը որոշակի բանաձևերով վերածվում է տնտեսական աճի, բայց այս փուլում ամփոփված է առաջին երրամսյակի տնտեսական աճը, և մենք ունենք 8.6% իրական տնտեսական աճ, և սա շատ կարևոր լուր է, և սա գալիս է ի ցույց դնելու Հայաստանի տնտեսական դիմակայունությունը։ Ես երեկ առիթ ունեցա հայտարելու, որ ապրիլին մենք ուրիշ լավ ցուցանիշ ունենք, ապրիլին նույնպես մենք գրանցել ենք 3-րդ հանրապետության պատմության գոյության ողջ ընթացքում գրանցված և աշխատավարձ ստացող աշխատատեղերի բացարձակ ռեկորդ, և ապրիլի արդյունքներով Հայաստանում գրանցված և աշխատավարձ ունեցող աշխատատեղերի թիվը ավելի քան 120 հազարով ավել է, քան 2018 թվականին, և սա շատ կարևոր է, և պիտի արձանագրեմ նաև, որ առաջին 4 ամիսների տվյալներով այս տարի նախորդ տարվանից մոտավորապես 570 միլիարդ դրամի ավել առևտրաշրջանառություն է տեղի ունեցել։ Այսինքն, ես նախորդ ամիս հայտարարեցի, որ մի միլիարդ դոլարը գերազանցել է այդ թիվը, բայց հիմա մենք տեսնում ենք, որ արդեն մոտենում ենք մի միլիարդ 300 և ավելի միլիոն դոլարի։ Սա նշանակում է, որ մեր տնտեսությունը իսկապես ֆանտաստիկայի ոլորտից չէ, որ չնայած ճգնաժամերին, աշխարհքաղաքական վիճակին, մենք այս տարի 7% տնտեսական աճ ապահովենք, բայց սրա համար մեզնից բոլորից շատ մեծ ջանք է պահանջվում, և հույս ունեմ, որ մենք այս հնարավորությունը կիրացնենք, բայց քանի տարին չի ավարտվել, ճշգրիտ չենք կարող ասել, և հույս ունեմ նաև, որ նաև մեր խաղաղության օրակարգը տնտեսության տրամադրությունը ավելի լավը կդարձնի, և մենք այդ նպատակին կարողանանք հասնել։ Հարձականք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրապես տնտեսական առումով բավականին լավ տրամադրություն է, հաշվի առնելով նաև իհարկե աշխարհակաղակական այն ընդհանուր միջավայրը, որ մենք ունենք, և ռիսկերը, որոնք որ ունենք։ Ես նաև իհարկե վստահ եմ ժամանակի բացակայության պատճառով այլ թվերը չնշեցիք, օրինակ մեկն էլ ես նշեմ՝ նախահեղափոխական շրջանի և ներկա փուլի հետ հարկերը և տուրքերը, որոնք որ մենք հավաքագրել ենք 2018-ի հունվար-ապրիլին և 2022-ի հունվար-ապրիլին, 72-73%-ով աճել են բացարձակ արժեքով։ Սա նաև ձեր նշած ցուցանիշների, այսպես ասած, արդյունքն է, վերջնարդյունքն է, կամ հետևանքներից մեկն է, և այո, այս առումով կարծում եմ, որ իրապես էական փոփոխությունները, այն փոփոխությունները, որոնք որ մենք անում ենք տնտեսության ազատականացման հետ կապված, իրենց արդյունքները տալիս են, և կարծում եմ, որ հենց նման բարդ իրավիճակում նման ցուցանիշները նաև հետևանք են տնտեսության մեջ ազատ մրցակցային հարաբերությունների և ազատականության։ Ես հարկերի հավաքագրման մասով, ես եթե հիշում եք,
հեղափոխության ժամանակ ոչ բռնի թավշյա ժողովրդական քայլարշավի ժամանակ ասում է, որ 1-2 տարում կարելի է հարկային եկամուտները 30 եւ ավել տոկոսով ավելացնել եւ դա իրականում տեղի ունեցավ։ Հիմա դուք 70% թիվն եք նշում, պետք է ասել, որ օրինակ ես միշտ այդ հարցը դնում եմ, թե գնաճը ինչքանով է ազդում այս ցուցանիշի վրա եւ մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ գնաճը որակական մեծ ազդեցություն այս ցուցանիշի վրա չունի։ Եվ հաջորդը, ես նաև այսօր իմիջայլոց այստեղ գալուց առաջ մի փոքր քննարկում էինք ունենում ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում, թե որոնք են օրինակ այն պատճառները, որ չնայած հորետեսություններին տնտեսությունը այսպիսի դիմակայություն է ցուցադրում։ Եվ ես ձեզ կարող եմ ուղիղ եւ համոզված ասել, դա նրանից է, որ իշխանությունը և կոռուպցիոն համակարգ չկա, որը տնտեսությունից այդ փողերը քաշի և տանի ինչ-որ դարակներում, օֆշորային հաշիվներում լցնի։ Սա շատ, մենք թերագնահատում ենք այդ բանը, այդ հանգամանքը, բայց շատ կարևոր հանգամանքը, բիզնեսը այսօր Հայաստանում գիտի, որ իր հարաբերությունը իր հետ է, ինքը ուրիշի հետ հարաբերություն չունի, իր հարաբերությունը իր հետ է, իր հարաբերությունը մրցակցային դաշտի հետ է, իր հարաբերությունը իր հարկային պարտավորությունների հետ է և օրենքի հետ է, և իր տնտեսական տաղանդի հետ է։ Եվ ես սա առաջին հերթին կապում եմ սրա հետ, իհարկե նաև կառավարության վարած տնտեսական քաղաքականության, բայց սա էլ է կառավարության վարած տնտեսական քաղաքականության մաս, եթե չասենք անկյունակար։ Շնորհակալ եմ։